Գալստյանը իր կարծիքը փոխանցել է Մարտուն Գրիգորյանին։ Այդ կարծիքը տարբերվում է Մարտուն Գրիգորյանի այն հայտարարությանից, որ Գյումրին չպետք է ունենա ԿՊ-ական քաղաքապետ։ Ես չեմ կարծում, որ Մարտուն Գրիգորյանի մտքով երբևէ անցել է անել մի հատ քայլ, որը կարող է որևէ ձևով նպաստ բերել ԿՊ-ականների քաղաքականությանը, կլինի դա տեղային մակարդակով, թե կլինի համապետական մակարդակով։ Ոչ թե չեմ կարծում, այլ վստահ եմ։ Շատերը լավ չեն պատկերացնում այն իրավիճակը, որը կա Գյումրիում, այսինքն տեղի, մենթալիտետի, մնացած բոլոր առումներով։ Ես չեմ ասում, որ դա իմ համար կամ քաղաքական տեսանկյունից դա առաջնային է, բայց այն մարդիկ, ովքեր կարծում են, որ պրիմիտիվ իրավիճակ է, պարզ իրավիճակ է, որը ստանդարտ լուծում է ենթադրում եւ դա տեղի չի ունենում, դա բնականաբար այդպես չէ։ Ինչ վերաբերում է մեր դիրքորոշումը Մարտուն Գրիգորյանին փոխանցելու, այս պահին խնդրում եմ կներեք ինձ, բայց ես զերծ կմնամ մեր մոտեցումը այս պահին ներկայացնելու, որովհետև կրկնում եմ, ես չեմ ուզում որևէ ձևով ասել մի բան, որը կարող է Մարտուն Գրիգորյանի որևէ ձևով խոցելի դարձնել, հատկապես այն պարագայում, որ Մարտուն Գրիգորյանը, նրա ընտանիքը հարգված ընտանիք են, Մարտուն Գրիգորյանը սկզբունքային մարդ է, ունի հստակ կեցվածք եւ դա ցույց է տվել, եւ այս պարագայում ինքս էլ եւ ես եւ Հանրապետական կուսակցությունը եւ կարող եմ ասել նաեւ պատիվ ունեմ խմբակցությունը բնականաբար շահագրգռված է, որ լինի այնպիսի հանգուցալուծում, որը եւ բխի նրա առաջնահերթություններից եւ բնականաբար առաջին հերթին մեր երկրում ստեղծված իրավիճակի, այսպես ասեմ, առաջնային մոտեցում։